Հին հասարակության սոցիալ տնտեսական մշակութային հարցերը մեկնաբանելիս այս կամ այն կերպ առնչվում ես նաև որոշակի մի որակման հետ, որը հսկաներ անունն է կրում։ Դա մարդկանց որոշակի մի խումբ է, կամ ավելի շատ արարածների որոշակի մի խումբ է, որը հանդիպում է հին արևելքի գրեթե բոլոր ժողովուրդների մոտ և ստերության յուրաքանչյուր ժողովրդի մեջ որոշակի կերպավորում ունի և որոշակի մեկնաբանման իր սկզբունքները։ Այս առումով շատ հետաքրքիր է, որ հնդկական առասպելաբանության մեջ կար հետաքրքիր մի որակում ամբողջ աշխարհը կամ համաշխարհային առանցքը հենվում էր 4 մեծությունների վրա։ Դա լեռներ, դա սյուններ, դա կենաց ծառներ և հսկա։ Եթե խոսքը գնում է հսկաների մասին և այսօր խոսում ենք հսկաների մասին, ապա ինչ է իրենից ներկայացնում հսկան ինքը և այդ իմաստային ինչպեսի ծանրաբեռնվածությունների մեջ կրում։ Հայ լեզվաբան, մեծանուն լեզվաբան Հրաչի Հաչարյանը ենթադրում է, որ հսկա արտահայտությունը հավանաբար ծագել է հսկել, սկել աճականով արմատից և ստեղության առնչվում է կելտական լեզուներում պահպանված սասկավան, սկավյան բառարմատների հետ, որոնք բառացիորեն նշանակում են հսկել, դիտել։ Եվ հսկել, դիտել հասկացողությունը նա վերարտադրում է նաև մեր հսկա, հսկել, հսկա հասկացողության հետ, կապում է հասկացողության հետ, նկատի ունենալով այն հանգամանքը, որ ըստ էության սրանք անձինք էին, որոնք ավելի բարձրահասակ էին, քան ընդհանուր հասարակությունը, և դիտելու, հսկելու տարածությունը վերահսկելու հատկանիշներ էին իրենց մեջ կրում։ Այս առումով հետաքրքիր է այն հանգամանքը, որ սկանդինավյան առասպելաբանության մեջ ևս հսկաները արարածներ էին, որոնք ծնված էին անգամ աստվածներից առաջ և աստվածների ծննդով նրանք արտաքսվում են դեպի հեռավոր շրջաններ, այսպես կոչված հսկաների երկիրը Յոթունխայմ, որտեղ ապրում էին երկու տեսակ կամ երկու բնույթի հսկաներ, դրանք եղյամային հսկաներ էին կամ ցուրտ հսկաները և կրակային հսկաները։ Հետաքրքիր է, որ հայ իրականության մեջ և հայ առասպելաբանության մեջ այս ավանդազրույցներում դարձյալ պահպանվել են տեղեկություններ հսկաների մասին, և եթե փորձենք մեկնաբանել մեր պատմիչների մոտ հիշատակվող ազգացին նահապետներից մի քանիսի անունները, ապա դարձյալ այս կամ այն կերպ կառնչվենք հսկաների հասկացողության հետ։ Ասենք Արամի անունը, նահապետ Արամի անունը, որը երկու կերպ կարելի է մեկնաբանել։ Իմաստներից մեկը դա մուկ թխահեր մեկնաբանությունը և երկրորդը բարձրահասակ։ Նույնպիսի մեկնաբանություն ունի նաև հայկը, որի մասին խոսել ենք արդեն, նա դարձյալ հսկա էր, հաղթել էր Տիտանյան Բելին, որը դարձյալ հսկա է Տիտանների տոհմից, և հսկելու, բարձր լինելու հատկանիշներն էր մեջ կրում։ Եվ իհարկե ամենաուշագրավը դա Գեղամն է, որը մեր և պատմության և առասպելաբանության մեջ որոշակի դեր ունի, նրանով կոչվում են հսկայական լիճ, Գեղամա լեռները, և ըստ էության նրանից ծագել են մի քանի դարձյալ ազգացին նահապետներ, որոնց անվան մեջ դարձյալ հսկան պահպանվել է, մասնավորապես Սիսակը, որի անվան Սակ արտահայտությունը դարձյալ հսկայի և Սակի բարձրահասակի հետ առնչություն ունի։ Իհարկե ամենաուշագրավը Գեղամն է, որովհետև նրա անվան հիմքում հնդեվրոպական վել կամ վել արմատն է, վերականգնվող վել կամ վել արմատն է ընկած, և այս արմատից հնդեվրոպական բազմաթիվ լեզուներում ունենք հսկա մեծ հասկացողությունը վերարտադրող բառեր և արտահայտություններ։ Ռուսերեն վիլիկի մեծ, հայերեն ավել, առավել, որը դարձել մեծ է նշանակում, շատ է նշանակում։ Որոշակի ժամանակահատվածում հետաքրքիր է, որ հարագեղեցիկ արտահայտությունը կամ Աստծո անվանումը, դիսաբանական կերպարի անվանումը, երբ թարգմանվեց մի շարք լեզուներով, նաև ռուսերեն, պես ապրիորի կերպով մեկնաբանվեց որպես Արա Պրիկրասնի, Արա գեղեցիկ սիրուն, սիրունատես իմաստով։ Իրականում ավելի ճիշտ թարգմանությունը կլիներ Արա Վելիկալեպնի, այսինքն մեծ, վել իմաստով։ Եվ սա միայն առասպելական կամ
զուտ վերականգնվող լեզվաբանական արտահայտություն չէ, քանի որ վել հսկա զուգահեռը մենք ունենք նաև կոնկրետ տարածքի համար, այն վկայված է մեր թվարկությունից առաջ 8-րդ դարի Վանի թագավորության արձանագրություններում և կոնկրետ տարածք է ներկայացնում, դա Սևանի ավազանն է, դա Վելիկուխի երկիրն է կամ Վելիկունի երկիրն է, որի անվանումը զուգահեռաբար և այսպես փոխակերպմամբ, մասնակի փոխակերպմամբ պահպանվել է Գեղարքունիքի անվան մեջ։ Սևանի ավազանի միջին բրոնզի դարին վերաբերող դամբարաններից հայտնաբերված հնամարդաբանական նյութը առանձնահատուկ հետաքրքրություն է ներկայացնում։ Բանը նրանում է, որ այդ դամբարաններում թաղված անհատների ոսկորները բավականին խոշորակազմ են և իրենց բացարձակ չափերի մեջ շատ մեծ, ինչը վկայում է այդտեղ թաղված անհատների խոշորակազմության մասիվության մասին։ Խոշորակազմությունը և մասիվությունը կամ նրբակազմությունը և գրացելությունը մարդաբանները ոսկրաբանական նյութի վրա տարբերակում են ոսկորների բացարձակ չափերով, ոսկորների մակերեսի ողորկությամբ կամ ռելիեֆավորվածությամբ և դրանց միջոցով հաշվարկած զանազան չափային կամ հասակային տվյալներով։ Բոլոր այն հատկանիշները, լինեն դրանք բացարձակ չափեր, ոսկորի մակերեսի ռելիեֆավորվածություն կամ ողորկություն, էպիֆիզային և դիաֆիզային հատվածների չափեր, Սևանի ավազանի միջին բրոնզեդարյան դամբարաններից հայտնաբերված մարդաբանական նյութի վրա արտահայտված է մաքսիմալ ձևով, այսինքն համաշխարային սանդղակների մասշտաբով այս անհատները դրսևորում են ամենամեծ, ամենաանդգծված, ամենառելիեֆավորված արժեքները։ Կոնկրետ գանգի վրա, գանգասկարառակի վրա շատ մեծ չափերով են օժտված երկայնական տրամագծերը։ Սևանի ավազանի միջին բրոնզեդարյան բնակչություն ունի չափազանց երկար գանգասկավառակ։ Համեմատության համար ընտրված է ավելի չափավոր տրամաչափերի Սևանի ավազանի միջին բրոնզեդարյան բնակչության հայրենակիցը, որը ապրել է Երկաթե դարում։ Բավականին երկար է այդ անհատների դիմային կմախքը, որը նույնպես համաշխարային արժեքների մեջ դարձյալ մաքսիմալ չափեր է դրսևորում։ Եվ այդ երկարությունը պայմանավորված է դամբարաներում թաղված անհատների դիմային կմախքի երկարությամբ և հատկապես քթային հատվածի երկարությամբ։ Շատ երկար և մեծ են այդ անհատների, թաղված անհատների երկար ոսկորները, նրանց էպիֆիզային հատվածները, դիաֆիզային հատվածների վրայի ռելիեֆավորվածությունը, ինչի վրա ամրանում են մկանային հյուսվածներ, և ըստ այդ ռելիեֆավորվածության ինտենսիվության կամ նրբակազմության մարդաբանները որոշում են մկանային ակտիվությունը և մկանային հզորությունը։ Խոշորակազմությունը և մասիվությունը հատուկ է եղել հին եվրոպեոիդներին, հատկապես պալեոլիթյան և մեզոլիթյան ժամանակահատվածում։ Նեոլիթում եվրոպեոիդ ռասայի հարավային պրովինցիան ընկնվում է գրացիլիզացման նրբակազմության և բրախիկրանիզացման կարճագանգացման շրջափուլային գործընթացի մեջ, և բրոնզի դարում Առաջավորասիա և Կովկասի մարդաբանական հիմնական կերպը դա նրբակազմությունն է և չափավորությունը։ Այդ է պատճառը, որ Սևանի Գեղարքունիքի տարածքից հայտնաբերված բրոնզեդարյան մարդաբանական նյութը, այսինքն Սևանի ավազանի բրոնզեդարյան բնակիչների, իրենց նմանակները տարածաշրջանում չունեն։ Եվ այդ պատճառով զարմանալի չէ, որ այս մարդիկ իրենց շրջապատում պետք է ձեռք բերած լինեին հսկայի իմիջ, որը և շատ գեղեցիկ ձևով արտացոլված է դիցաբանական սյուժեների, գրավոր աղբյուրների և տեղանվանումների մեջ։ Սևանի ավազանի բրոնզեդարյան բնակիչները ունեցել են 170-ից 180 և ավելի սանտիմետր հասակ։ Այս ցուցանիշը այսօր զարմանք չի առաջացնում, սակայն հին հանդույտների համար դա բավականին մեծ ցուցանիշ է եղել։ Եվ այսպիսի հասակով ոշտված են եղել պալեոլիթյան և մեզոլիթյան ամենախոշորակազմ հանդույտները և առանձին անհատներ։ Գրավոր սկզբնախբյուրներում հսկա հասկացությունը ըստեղության չի առնչվում ինչ-որ կեր մարդու կամ չափազանց բարձրահասակ միանձնավորության հետ, այլ առնչվում է մի կերպարի հետ, որը վեր է կանգնած իր շրջապատից և իր կարողություններով և իր ձգտումներով և բնականաբար նաև իր հասակով, և այս առումով թերևս
կարելի է վերել մի հետարքիր զուգահեռ, որը պահպանված է ճիշտ հունական ավանդության մեջ, սակայն որոշակի նաև հասակային տեղեկատվություն է տալիս։ Բանն այն է, որ Մինոսը և նրա որդիները ավանդության մեջ մի հետարքիր հաղորդում կային մասին, որ սպանված Աստերիոսի մարմինը 9 ապաչափ երկարություն ուներ։ Հունական 5 չափերում ապաչափը 19-ից 23 սանտիմետրերի է հասնում։ Եվ եթե մենք միջինը վերցնենք մոտ 20 սանտիմետր, ապա կստացվի, որ Աստերիոսի մարմինը կամ Աստերիոսը ուներ 180 սանտիմետր երկարություն, այսինքն այս միավորը համարվում էր արդեն հսկային համապատասխանող հասակ բարձրություն։ Ժամանակակից հայերը ծայրահեղորեն տարբերվում են Եղարսունիկի բրոնզե դարյան բնակիչներից Գանգասկավառակի կառուցվածքով, իրենց բրախի կրան գլխով և այդ առումով բոլորը գիտեն, որ հայերը աշխարհում առաջատար դեր են գրավում։ Տարբերվում են նաև հասակային տվյալներով, հայերը միջահասակ են։ Սակայն մենք մեր բրոնզե դարյան նախնիներից համարյա նույնությամբ ժառանգել ենք նրանց դեմքը, հատկապես քթային հատվածը, իր երկար և խիստ պրոֆիլավորված ճարտարապետությամբ։ Չափազանց նմանվում ենք մենք մեր Սևանի ավազանի նախնիներին նաև ճակատոսկրի կառուցվածքով, խիստ ռելիեֆավորված ունքային աղեղներով և քթարմատով։ Մի հետարքիր հանգամանք կար ևս, վելերը կամ Գեղարքունիքի բնակիչները հստայության պատմական մի որոշակի ժամանակահատվածում իրենց նախնական հայրենիքից, նախահայրենիքից կամ տարածվեցին մերձավոր արևելքի մի շարք տարածաշրջանում և նաև Եվրոպայում, և սա է թերևս պատճառը, որ վելերի կամ գեղերի անվան զուգահեռներն մենք ունենք հայկական լեռնաշխարհին և նրա հարակից տարածքներին, ինչպես նաև Եվրոպայի մի շարք էթնիկ կազմավորումներում և աշխարհագրական անուններում, մասնավորապես Գիլան տարածքի անունը հյուսիսարևմտյան Իրանում, Վալախյան ժամանակակից Ռումինիայի տարածքում, Գալիցո Վոլինյան իշխանությունը հարավային Ռուսաստանում, Կելտերի և Գալերի երկիրը Ֆրանսիայում, նույն Ուելսը և նրան առնչվող անվանումները բրիտանական կղզներով, բոլորի բառարմատների հիմքում դարձալ Ուել, Վել, Կել արմատն է դրված, այսինքն մենք գործ ունենք մի որոշակի գուցեև մարդաբանական տիպի հետ, որը իր պատմական նախահայրենիքից տարածվելով որոշակի մեծ աշխարհագրական տարածք է ընդգրկել, և ուշագրվում է, որ աշխարհագրական տարածքը համընկնում է նաև հնդեվրոպական ցեղերի և հնդեվրոպական լեզվի տարածման սահմանների հետ։ Մի հետարքիր հանգամանք ևս կարելի է նշել, հնդեվրոպական մի շարք ժողովուրդներ, ասում հնդեվրոպական լեզվով խոսող մի շարք ժողովուրդներ իրենց անվան հիմքում դարձյալ մեծ բարձր հսկա հասկացությունն են գրում, մասնավորապես Պարթևներ անվանումը, դա և էթնիկ անվանումը և հասակ ներկայացնող հասկացությունը, սկյուտներ կամ որը մեզ մոտ սկայի որդի ձևով է պահպանվել, հսկայի որդի, դարձյալ հասակի և հսկայի հասկացությունների մեջ կրում է, չխոսենք արդեն վելերի և գալերի մասին, որոնք միանշանակ արդեն գեղ արմատն իրենց մեջ կրում։ Ուշագրավ է, որ հսկաները այս ամենից զատ իրենց անվան հիմքում նաև կենթանական գոտ, կենթանական խորհրդանիշ ունեին, որը ներկայացվում էր գայլի և օձի տեսքով, վիշապի տեսքով։ Գայլը ինքը գել վել արմատի հենց ուղիղ մի փոխառությունն է, ինչ վերաբերում է վիշապին, ապա նրա անվան զուգահեռը ժամանակակից վերացերինի գվելի բառի մեջ է մնացել, որը դարձել օձ է նշանակում։ Մեզ մոտ էլ կարելի է օձ, օձագալար, գալար, ոլոր դարձյալ վել արմատը տեսնել ուրեմն նման արտահայտությունների մեջ, և պատկերացնել, որ իսկապես վիշապներ, վիշապազուններ, հսկաներ, հասկացությունը մեկ ընդհանուր տարածքի մեջ է ներառվում։ Ավելացնեմ նաև, որ Գեղարքունիքը հենց այն տարածքն է, այսինքն գելերի, վելերի, գեղերի, վելերի տարածքը այն տարածքն է, որ բոլորից շատ վիշապ կոթողներ է տվել, և դրանք հիմնականում Սևանի ավազանում և Աժդահատ լեռան լանջերում են գտնվել։ Այսինքն այս կամ այն կերպ մենք ունենք փաստացի վկայություններ, որ այս էթնիկական անունը նաև որոշակի մարդաբանական կերպ և կեցվածք է ներկայացրել։ Այն ամենայնիվ ինչ է իր մեջ ներառել հսկան և ինչ այսպես իմացաբանական և իմաստային ծանրագրնություն այնուհետև կրեց մեր իրականության մեջ։ Իր բոլոր դրսևորումներով հանդերց, երկբնույթ դրսևորումներով հանդերց, չար և բարի, հսկաները մեր պատմական գրականության մեջ մնացին անձինք, որոնք ազգացին նահապետներ էին,
Այսինքն նրանք եւ հասակով եւ մտածողությամբ եւ ձգտումներով բարձր էին կանած իրենց իսկ շրջապատող ազգակիցներից եւ դրանք այն կերպարներ էին, որոնք կերտում էին իրենց ժողովրդի կամ իրենց այսպես համայնքի հանրության ապագան եւ ճակատագիրը։ Այսինքն հսկաները անձինք էին, հսկաները նաեւ այսպես աստվածներին հավասարեցված վերին արարածներ էին, որոնք կոչված էին կոնկրետ տվյալ հասարակությունը առաջ տանելու։ Թերևս դրանով է պատճառը, որ մեր բոլոր ազգացին նահապետները նաև հսկաներ են, և նրանց անունները նաև հսկայ են մեկնաբանվում։